Փոփոխությունների կառավարում։ Փոփոխությունների կառավարման ծրագրերին հատուկ են բազմաթիվ խոչընդոտներ։ Հիմնականներից մեկը դիմադրությունն է։ Գիտակցաբար կառավարելով այն, մեծ է հավանականությունը, որ ամբողջ փոփոխության ծրագիրը հաջողությամբ կավարտվի։ Ձեր ուշադրությանն ենք ներկայացնում 4 սենյակների մոդելը, որը պարզ ներկայացնում է դիմադրության բոլոր փուլերը։ Առաջին փուլ՝ գոհունակության սենյակ։ Այստեղ բոլորը գոհ են։ Կյանքը հիասքանչ չէ, բայց հանկարծ վրա է հասնում փոփոխության անհրաժեշտությունը և երկրորդ փուլ՝ մերժման սենյակ։ Այստեղ առաջին արձագանքը մերժումն է, մեխանիզմ, որն օգնում է սահմանել առաջնահերթությունները։ Սակայն փոփոխության անհրաժեշտությունը մերժելու պատճառով բազմաթիվ ընկերություններ ձախող են։ Շուտով սկսում ենք հասկանալ փոփոխության կարիքը և գիտակցում, որ դրան պետք է արձագանքել խելամտորեն։ Երրորդ փուլ՝ շփոթմունքի սենյակ։ Այստեղ հին մեթոդներն այլևս չեն գործում, իսկ նորերը դեռ պարզ չեն։ Տիրում է անորոշություն և քաոս։ Միայն որոշ ժամանակ հետո պատկերն ավելի պարզ է դառնում և անցում ենք կատարում հաջորդ սենյակ։ Չորրորդ փուլ՝ նոր սկիզբ։ Այս սենյակը էներգիայի թարմ հոսքի սենյակն է, սակայն այստեղ դեռևս հստակ չեն նոր նպատակներն ու գործելու կարգը։ Դրանք պետք է հստակեցնել, ինչի շնորհիվ հնարավոր կլինի ապահովել լավագույն արդյունքները և կրկին հայտնվել գոհունակության սենյակում։ Ղեկավար մարմնի խնդիրն է ծանոթ լինել այս փուլերին և մշակել սեփական գործողությունների հստակ սխեմա, արձագանք տալով յուրաքանչյուր փուլում առաջացող խնդիրներին։